Միքայել Պողոսյանի և Աննա Հարությունյանի բաժանման լուրերն ավելի սրվեցին, երբ Աննան ինստագրամյան էջում սկսեց խորհրդավոր հրապարակումներ անել։ Այս անգամ դերասանուհին ինստագրամի էջում սթորիներ էր հրապարակել գրելով հետևյալը. «Անքննություն»։ Մեկ այլ սթորիում Աննան նշել է հետևյալը. «Սխալները երբեմն մեծագույն ուսուցիչներն են»։ Հիշեցնենք, որ տարիներ շարունակ քննարկվում է Աննա Հարությունյանի և Միքայել Պողոսյանի հավանական սիրավեպը։ Այս առիթով երկու կողմը փորձում էր հնարավորինս հերքել լուրը, սակայն նրանց հաճախ կարելի էր տեսնել միասին։ Եթե ինձ տեսնում եք մեկի հետ, դա չի նշանակում, որ այդ մեկի հետ հարաբերություններ ունեմ»,- մեկ անգամ ասել է Միքայելը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։